Բարև ձեզ, Ռուսաստանի նկատմամբ արևմտյան պատժամիջոցների եւ Հայաստանի վերադրյալ ազդեցության մասին այսօր կզրուցենք Ամբերդ հետազոտական կենտրոնի փորձագետ տնտեսագիտության տեխնացու Հայկ Բեջանյանի հետ։ Պարոն Բեջանյան, շնորհակալ եմ, որ եկել եք։ Միացյալ Նահանգները հայտնեց 1 տրիլիոն դոլարի ակտիվների սառեցման մասին, ռուսական ակտիվների մասին է խոսքը, ինչը սա նշանակում առհասարակ այդ ակտիվները հիմնում են պատկանում եւ ինչպես է լինելու հետո։ Նախ շնորհակալ եմ հրավերի համար, իսկապես այս օրերի զարգացումները տեղի ունեցող Ուկրաինայում ամբողջ աշխարհին ցնցումների մեջ են գցել եւ պատահական չէ, որ ամերիկյան կառավարությունը հայտարարեց պաշտամիջոցների տարբեր մեխանիզմների մասին, դրանցից մեկը նաեւ ամերիկյան բանկային համակարգում, ֆինանսաբանկային համակարգում եղած ակտիվների սառեցումներ, եւ ակտիվների սառեցում նշանակում է մարդուն զրկել իր տնօրինելու իրավունքից, այսինքն այդ ակտիվների սեփականության իրավունքը ըստ էության չի փոխվում, սակայն սեփականատերը չի կարող դրանք օգտագործել իր նախասեմ։ Սա նշանակում է, որ այդ ակտիվների եւ եկամտաբերությունն ադրանով անմիջապես կրճատում եւ նաեւ դրա տնօրինման, այսինքն իրեն ներդրում վերածելու եւ ինչ որ ձեւ օգտագործելու հնարավորությունը կասեցվում է։ Այսինքն գումարը կա, բայց չես կարող, գումարը կա, չես կարող ընդհանրապես որևից ուղղությամբ դա օգտագործել։ 1 տրիլիոն դոլարը շատ մեծ է հնչում։ Ընդհանրապես Ռուսաստանի Միացյալ Նահանգների հարաբերություններում դա ինչ կարգի գումարի։ Առասարակ պետք ասենք, որ բանկային համակարգում փոքր գումարներ չկան, այսինքն անգամ այն ամենաչնչին երևացող գումարն էլ ինքը ինչ որ նպատակ ունի, ինչ որ նպատակին ծառայելու է այդ գումարը, իսկ 1 տրիլիոն դոլար, եթե փորձենք ամբողջ, այսպես ասած, ֆինանսական համակարգի մեջ դիտարկել, այդքան էլ շատ մեծ գումար չի, բայց ինքը նաև այնքան փոքր չի, որպեսզի չկարողանա ազդեցություններ ունենալ, եթե անգամ պարզեցի մի գործողություն անենք, վերցնենք բանկային տոկոսադրույքը եւ կիրառենք այդ կապիտալի նկատմամբ, կնշանակի, որ մոտավորապես եթե տոկոսադրույքը աշխենք 3-ից 4% սահմաններում, իր եկամտաբերությունը կնշանակի, որ 1 միլիարդի այդքան տոկոս չափով սեփականատերերը կզրկվեն եկամուտ ստանալու հնարավորությունից։ Նաեւ այստեղ իհարկե պետք է խոսել այն բոլոր ռազմավարական ծրագրերը, որոնք որ ունեն կազմակերպությունները այդ կապիտալի հետ կապված, եւ որքան երկար որ կտեվի այս ճգնաժամը, այդքան երկար ժամանակ իրանք չեն կարողանա այդ գումարը օգտագործել իրենց նպատակներին հասնելու համար։ Սա կախված հատկապես, որ այդ գումարների մի զգալի մասը բանկային համակարգի կապիտալն է, նաև այդ բանկերին կստիպի նոր լրացուցիչ ինվեստիցիաներ ներգրավել, ինչու՞, որովհետև բանկերը նաև այդ կապիտալը շատ հաճախ օգտագործում են իրենց նորմատիվային պարտավորությունները կատարելու համար, իրենց ակտիվները ճիշտ եւ օպտիմալ կառավարելու համար, եւ հետեւաբար սա շղթայական, այսպես մի շարք խնդիրների հանգեցնելու այդ կապիտալի սեփականատերերի համար։ 1 տրիլիոն դոլարի սառեցումը եւ դրան զուգահեռ նաեւ այլ պատժամիջոցներ առհասարակ կարող են Ռուսաստանին հետ պահել իր քայլերից։ Հարցը մի քիչ ավելի ռազմաքաղաքական է, եթե տեսնենք այսօրի զարգացումները, կարծում եմ, որ ամենայն դեպս մոտակա կարճաժամկետ հորիզոնում այդպիսի բան մենք չենք տեսնի, սակայն ինչ վերաբերում է տնտեսական ազդեցությանը, այստեղ պետք է նաև հասկանանք, թե այդ պաշտամիջոցները որքան ժամանակ են գործելու եւ նաեւ ինչ նոր պաշտամիջոցներ են կիրառվելու եւ ինչ մեխանիզմներ են գործադրվելու։ Իհարկե հայտարարությունից երևում է, որ երկրները միտված չեն ռազմական կամ քաղաքական լուրջ միջամտության եւ ամբողջ հերթը դնելու են տնտեսական գործիքակազմի վրա, սա նշանակում է, որ անդադ կլինեն նոր պաշտամիջոցներ, կգործարկեն նոր փաթեթներ, եւ սա շարունակաբար միտված է ռուսական տնտեսությունը հյուծել։ Իհարկե այստեղ նաեւ պետք է հաշվի առնենք, որ դրանց ազդեցությունը միակողմանի չէ, եւ Ռուսաստանը նաեւ 2014 թվականի Ղրիմի դեպքից սկսած շարունակաբար այդ պաշտամիջոցների ազդեցության գոտում է գտնվում, եւ այս տարիների ընթացքում նաեւ Ռուսաստանի տնտեսությունը բավականին դիմադրողականություն ա ձեռք բերել պաշտամիջոցների նկատմամբ, հետեւաբար միանշանակ չէ, որ այդ պաշտամիջոցները այսպես շատ կտրուկ ու բացական ազդեցություն կունենան, իհարկե կախված է դրանց չափից, բովանդակությունից եւ տեղողությունից։ Մենք կարճ տեսանյութ ենք պատրաստել, որ պատմում է այսօրվա դրությամբ ինչ է եղել համաշխարհային տնտեսության հետ, խնդրեմ դա դիտենք, հետո շարունակենք մեր զրույցը։ Ուկրաինայում պատերազմի մեկնարկի մասին խոսակցությունները տևեցին շատ երկար համաշխարհային տնտեսության խաղացողների համար, այդ խոսակցությունը դարձավ այնքան սովորական, որ երբ բուն պատերազմը սկսվեց, այն շոկային դարձավ։ Բորցաներում ընկան բաժնետոմսերի գները, ու թեև բարձրաձայնվում էր կոնկրետ ռուսականի մասին, բայց մինչ դրան հասնելը անկումները արդեն զգացվեցին ասիական եւ ամերիկյան շուկաներում, հետո օրվա բացվելու հետ նաեւ եվրոպական շուկաներում, իսկ ովքեր շահեցին, պես եւ սպասելի էր նավթ արդյունահանողները, պատերազմն ու դրա հետևանքները
որոշություն են, որոնք միշտ բերում են էներգակիրների թանկացման։ Բրենտ տեսակի էտալոնային նավթը հատեց ռեկորդային ցուցանիշը, հասավ բարելի դիմաց $105 մակարդակին։ Այդպիսի բան չէր եղել 2014 թվականից սկսած ու ճակատագրի հեգնանքով 2014-ին նույնպես նավթի այդ թանկացումը կապված էր Ուկրաինայի ճգնաժամի հետ։ ICE Futures բորսայի տվյալներով մեկ օրվա ընթացքում Եվրոպայում գազի գինը բարձրացավ ավելի քան 60%-ով։ Դեկտեմբերի 23-ից հետո առաջին անգամ այդ վառելիքի գինը 1000 խորանարդի դիմաց կազմեց ավելի քան $1,600, բայց կոնկրետ այս պատերազմին բնորոշ դարձավ զենք արտադրող ընկերությունների արժեթղթերի թանկացումը՝ Northrop Grumman, Lockheed Martin, Raytheon։ Սովորական մարդուն այս բառերը ոչինչ չեն ասում, իսկ զենքի առևտրով զբաղվողները ճանաչում են զենք արտադրող այս գիգանտներին։ Նրանք նաև գիտեն, Ուկրաինայի պատերազմը դեռ շատ ջուր է քաշելու, շատ երկրներ սկսելու են ավելի ու ավելի մեծ քանակով զենք գնել, այս ընկերություններին էլ բաժին է հասնելու այդ առևտրի զգալի մասը։ Իսկ կորուստներ կունենա Ռուսաստանի տնտեսությունը։ Bloomberg-ի տվյալներով Ռուսաստանի ամենահարուստ մարդիկ 24 ժամից էլ քիչ ժամանակում կորցրել են $39 միլիարդ։ Խոր մտահոգություններ կային ռուբլու հնարավոր ցնցումների վերաբերյալ։ Հայաստանի կենտրոնական բանկի հրապարակած փոխարժեքները ռուբլու գնի անկում են ցույց տալիս նաև Հայաստանում, իսկ պատերազմի ավարտը դեռ չի երևում։ Ռուբեջյան, շնորհակենք մեր զրույցը։ Հայաստանի տնտեսությունը մեծապես կապված է Ռուսաստանի հետ, այս պատճամիջոցները Ռուսաստանին վերաբերող ինչպես են ազդելու մեր վրա։ Բնականաբար մեր կախվածությունը Ռուսաստանից բավականին մեծ է, եթե պարզագույն այսպիսի համատական տանենք, ապա մեր արտաքին առևտրաշրջանառության գերակշիռ մասը, հիմնական գործընկերը անցնում է Ռուսաստանը, եւ նաեւ հիմնական գործընկերը ինքը ներմուծման տեսանկյունից, եւ երրորդ գլխավոր գործոնը, որը որ մեզ այսպես ուղղակիորեն կապում է ռուսական տնտեսության հետ, դա դրամական տրանսֆերներն են ֆիզիկական անձանց կողմից ուղարկվում։ Եվ բնականաբար այս բոլոր երեք ուղություններով էլ մենք զգալու ենք Ռուսաստանի դեմ կիրառվող պատժամիջոցների եւ այնտեղ տեղի ունեցող տնտեսական զարգացումների էֆեկտը։ Եթե սկսենք առևտրաշրջանառությունից, ապա բնականաբար այստեղ ամենաառաջնային գործոնը դարձյալ հանդես է գալիս ռուբլու փոխարժեքը, քանի որ արտանվող ապրանքները պետք է վաճառվեն ռուսական շուկայում, ապա փոխարժեքի փոփոխությունը, այսինքն ռուբլու արժեզրկումը ուղիղ կերպով հանդիսանալու է մեր կողմից արտահանվող ապրանքների գների բարձրացման։ Սա բնականաբար մեր ապրանքատեսակների մրցունակությունը նվազեցնելու է, եւ մեր գործարների, մեր արտահանողների կողմից շատ մեծ ջանքեր է պահանջվելու, որպեսզի կարողանան այդ ամեն ինչը փոխհատուցեն։ Միևնույն ժամանակ կարա նաեւ խնդրահարույց լինի ռուսական շուկան այլ երկրներով փոխարինելու հարցը, որովհետև դրա համար պետք են լոգիստիկ հնարավորությունները, դրա համար պետք են բիզնես գործընկերային հարաբերություններ, ինչպես նաև պետք է հասկանանք, որ այն մուտքի հնարավորությունները, որ մենք ունենք ռուսական շուկայում, չունենք օրինակ Եվրամիության տարածքում, եւ հետեւաբար սա բավականին ժամանակ է պահանջելու մեր գործարանից, որպեսզի կարողանան նոր շուկաներ գտնել կամ ռուսական շուկայում նոր գնով ավելի մրցունակ գներով կարողանան ներկայանալ։ Ինչ վերաբերվում է սա մյուս կողմին, այդ արժեզերկումը բնականաբար բացական ազդեցություն ունելու տրանսֆերների վրա, մեր երկիր ֆիզիկական անձանց կողմից բանկային համակարգով Ռուսաստանից ուղարկող տրանսֆերների թիվը մոտավորապես $1 միլիարդ մոտակայքում է տատանվում, եւ քանի տոկոսով ռուբլին արժեզերկվում է, նշանակում է այդքան քիչ տոկոսով տնօրինվող եկամուտ են ունենում այն անձին, ովքեր որ իրենց սպառումը կազմակերպում են տրանսֆերների արդյունքում գոյացած ֆինանսական միջոցներով, այսինքն այդքան չափով քիչ գումար են ունենալու եւ այդքան չափով քիչ սպառում են իրականացնելու։ Տեսեք, եթե վերադառնանք պատժամիջոցներին, դրանցից մեկը վերաբերվում է ՎՏԲ բանկին, որը գործում է նաև Հայաստանում։ Երբ ռուսական ՎՏԲ-ի վրա դրվում են պատժամիջոցներ, դա ինչպես է հանդրադառնում հայկականի վրա։ Պետք է նախ նշենք, որ հայկական ՎՏԲ բանկը ինքը չի հանդիսանում ռուսական բանկի դուստեր կազմակերպությունը, եւ ըստ էության ինքը սովորական առևտրային բանկ է, որը որ մեր երկրում գործում է եւ որևէ կերպ չի տարբերվում մնացած առևտրային բանկերից։ Այս առումով կապվածություն իհարկե չեն կարող փնտրել, սակայն բնական է, որ Ռուսաստանի ֆինանսաբանկային համակարգի վրա կիրառվող պատժամիջոցները նաեւ ինքս ազդեցություն են ունենալու մեր վրա, հատկապես վերջին օրերին դարձյալ սկսել են ավելանալ խոսակցությունները Swift համակարգի միջոցով կիրառող պատժամիջոցների վերաբերյալ, եթե հաշվի առնենք այն հանգամանքը, որ մեր բանկերի համար միջազգային գործնականությունների իրականացման ժամանակ
շատ դեպքերում գործընկեր բանկ հանդիսան ռուսական բանկը որպես միջնորդ բանկ, ապա այդ համակարգից ռուսական բանկային համակարգի անջատումը, այսպես ծարայախ սենարի դեպքում, մեզ համար շատ լուրջ եւ խնդրահարույց իրավիճակների կարող է հանգեցնել միջազգային գործընթացների իրականացման ժամանակ, հատկապես եթե խոսում ենք վեր միջազգային առատրաշրջանառության մասին, բիզնես կապերի, ֆինանսական փոխանցումների մասին։ Դա իր վրա կզգա բիզնեսը։ Եվ բիզնեսը, եւ բանկային համակարգը, եւ այդպես շղթայական էֆեկտով նաեւ տնտեսության մնացած ոլորտներ, քանի որ բանկային համակարգը ըստ էության սպասարկող գործառույթ ունի տնտեսության բոլոր ոլորտների համար։ Դուք անդրադարձաք Ռուսաստանում աշխատող մեր հայրենակիցներին, գիտենք, որ տասնյակազարավոր մարդիկ են ամեն տարի մեկնում այնտեղ, եւ ռուբլու էժանացումը, դասած էժանացնում է նրանց աշխատանքը։ Բացի այն, որ այդ մարդիկ իրենց ընտանիքներն են պահում, տրանսֆերտները նաեւ Հայաստանի տնտեսության զգալի մաս են, 10%-ից ավելի։ Ինչ է սա նշանակում այս ամենը։ Այստեղ մենք իհարկե պետք է առաջինարձին անդրադարձ կատարենք մեր ՀՆԱ-ի կառուցվածքին, այսինքն ինչպես է գոյանում մեր համախառն ներքին արդյունքը, եւ պարզվելությունները ցույց են տալիս, որ դրանց մեջ շատ գերակշիռ, այսպես ասած, ազդեցություն ունեցողը սպառումն է։ Իսկ այդ սպառման մեջ, եթե 10-15% տարբեր գնահատականներով բաժինն անգրում տրանսֆերների արդյունքում գոյացած եկամուտներին, տնօրինող եկամուտներին, ապա սա նշանակում է, որ մոտավորապես այդ չափով հնարավոր է մենք ունենանք սպառման պակաս, եւ ինչն էլ բնականաբար տնտեսական էֆեկտով ազդելու է մեր համախառն ներքին արդյունքի ցուցանիշի վրա, այսինքն ունենալու ենք ավելի ցածր տնտեսական արժ, ցածր տնտեսական զարգացում եւ դարձյալ շղթայական էֆեկտով քիչ անվանական հնար գոյացնելու է քիչ պետական եկամուտներ, հետեւաբար իր բացական էֆեկտները տարածվելու են մնացած բոլոր ուղություններով։ Այսինքն մի գործոն չէ, մի ամբողջ շղթա է լինելու դրան։ Մի ամբողջ շղթա, եւ հաշվի առնելով այս պատժամիջոցների դիվերսիֆիկացիան, այ տարբեր երկրներ տարբեր են կիրառում, դրանք տարբեր ուղակներով ազդելու են Ռուսաստանի տնտեսության վրա, եւ սա էլ արդեն տարբեր փոխանցումային մեխանիզմներով ներխուժելու է մեր տնտեսությունը։ Ղազախստանում Նիկոլ Փաշինյանն էլ խոսեց պատժամիջոցների մասին, ասաց, որ պետք է քայլեր ձեռնարկել դրանցից խուսափելու կամ ազդեցությունը նվազեցնելու համար, ինչ օրինակ քայլերի մասին կարող է լինել խոսքը։ Մեր կենտրոնական բանկը ևս այսօր հայտարարություն տարածեց, խոսելով իր ունեցած տեղեկատվության եւ մեր ֆինանսա-բանկային համակարգի կայունության մասին, այստեղ շատ բան կախված է նրանից, թե ինչպիսի զարգացումներ կլինեն եւ այդ զարգացումների չափը որքան կլինի մեզ համար։ Բնականաբար այստեղ պետությունը ևս շատ խոշոր անելիքներ ունի, եւ սա այն այսպես ասած պահն է, երբ որ պետությունը պետք է անմիջապես կանգնի բիզնեսի կողքին եւ բոլոր հարցերում փորձի աջակցել, եւ եթե կա շուկայի խնդիր, փորձի պետական լծակների միջոցով նոր շուկաներ մուտքի հնարավորությունները, ապա ով էլ եթե բանկային համակարգը կունենա որոշակի աջակցության կարիք, փորձի ապահովել այդ աջակցությունը, եւ այսպես շարունակ, այսպես պետք է այսպես հակազման գործընթաց լինի, հասկանանք որն է որ ազդեցություն կունենա մեր տնտեսության վրա, եւ փորձենք արագ առողջացնենք այդ հատվածը։ Արևմուտքը փորձելու է մեկուսացնել ռուսական տնտեսությունը, այդպիսի հայտարարություններ արդեն կան, եթե ռուսական տնտեսությունը, այսպես ասենք, անջատվում է համաշխարհային շուկայից, դա շատ բարդ է պատկերացնել, երևի դա թերևս անհնար կլինի, բայց եթե այդպես է լինում, ինչ է անում Հայաստանը, ինչ է անում հայկական բիզնեսը։ Նախ եւ առաջ պետք է հասկանանք, որ համաշխարհային շուկան միայն ամերիկյան կոնտինգենտով, այսպես կոչված, չի սահմանափակում, այստեղ կա նաեւ ասիական հատված, եւ ինչպես տեսնում ենք, օրինակ հատկապես Չինաստանի դրսևորած վարկագծից, Չինաստանը այս պահին բավականին մեծ վարկագծ է վարում, եւ ըստ էության չի էլ անգամ խոսում տարբեր պատժամիջոցների կամ միջամտությունների իրականացնելու մասին, իսկ պետք է հասկանանք, որ Չինաստանը նաեւ Ռուսաստանի հիմնական առևտրային գործընկերն է հանդիսանում, հետևաբար ռուսական շուկան ևս ինքը փորձելու է խուսանավել այդ պատժամիջոցներից եւ գտնել նոր շուկաներ։ Եթե հարցին այսպես մոտենանք ծարհեղ, ապա Ռուսաստանի տնտեսության անջատումը բնականաբար մեզ պետք է ստիպի, որպեսի մտածենք նոր շուկաներ գրավելու մասին, հատկապես որ մենք Եվրամիության հետ այժմ գտնում ենք ասոցիացիան փուլում, եւ մի շարք process-ներ մեզ մոտ գնալով վեճտանում են։ Մենք պետք է փորձենք ավելի լավ աշխատենք, մեր բիզնեսը ավելի լավ աշխատի, ավելի արդյունավետ աշխատենք, ունենանք ավելի մրցունակ եւ որակյալ ապրանքներ, որոնք ռուսական շուկա արտահանելու փոխարեն կարողանանք գրավել այլ շուկաներ եւ արտահանել այլ ուղղությամբ։ Ընդհանրապես տնտեսագիտության մեջ, տնտեսության զարգացման մեջ ամենաառաջի գործոնը, որ դիտարկվում է երկրի զարգացման եւ կայունության համար, դա դիվերսիֆիկացիան է։ Եվ որքան լավ կարողանանք մենք դիվերսիֆիկացնել մեր տնտեսությունը, այնքան ավելի դիմադրողական կլինենք, ավելի կայուն կլինենք արտաքին ցնցումների նկատմամբ։ Եթե բարձր լեզվով, ապա միայն Ռուսաստանի հետ չանել առևտուր, առևտուրանալ շատերի հետ, բոլորի հետ։
2014 թվականին էլի ուկրաինական ճգնաժամի ժամանակ էլի եղան պատժամիջոցներ Ռուսաստանի նկատմամբ եւ Ռուսաստանը հայտարարեց իմ պարտազամիշենի հայտնի բառը, այսինքն հրաժարվել այլ երկրների արտադրանքից, դա մասնավորապես Եվրոպային ու Միացյալ Նահանգներին վերաբերում։ Եթե հիմա նույնպիսի քայլեր ձեռնարկեն, հնարավորություն կա, որ հայկական արտադրանք կարող է արտահանվել Ռուսաստան լրացուցիչ քանակով։ Ըստ դարձյալ պետք է ուշադրություն դարձնենք այն ապրանքախմբին, որը որ մեր Ռուսաստանի հետ առաջին հիմնական մասակազմում եւ ցավով պետք է պաշտենք, որ մեր արտահանման գերակշիռ մասը ոչ վերջնական սպառման արտադրատեսակներն են եւ այդ ներառական աճի մոտեցումը, որպեսզի ներմուծումը փոխարինվի ներսի արտադրությամբ, սա ոչ միայն ռուսական, այլ նաեւ այն երկրները, ովքեր որ ունեցել են այդ խնդիրները, իրենց համար է կիրառվում, այդ նույնը օրինակ Իրանի Հանրապետության դեմ երբ սկսեցին պաշտամիջոցներ կիրառել եւ փորձ ցույց տվեց, որ Իրանը բավականին հաջող կարողացավ այդ խնդիրը իր առջև լուծել։ Այստեղ իհարկե պետք է հասկանանք նաեւ, որ Ռուսաստանի տնտեսությունը իր հնարավորություններով ավելի բարենպաստ դիրքերում է գտնվում, քան Իրանը, եւ էներգակիրների առումով եւ արտադրական տեխնոլոգիաների առումով, եւ ըստ էության Ռուսաստանը ունի հնարավորություն այդ ճանապարհով գնալու։ Եվ այստեղ միակ հարցը նրանում է, թե որքան արագ կարողանա Ռուսաստանը լուծել այդ խնդիրը եւ իր ունեցած ռեսուրսների հիման վրա ապավել են բոլոր արտադրատեսակները, որոնք որ իրենց շուկայում սպառվում են։ Եթե կարողանան այն ժամկետում փոխարինել այդ ապրանքները, որպեսզի պաշտամիջոցների բացական էֆեկտը չզգան, սա երկրին կարա մինչև անգամ դրական լինել Ռուսաստանի տնտեսության համար, այսինքն զարգանան ճյուղեր, որոնք մինչև այդ զարգացած չէին։ Բայց եթե այդ փոփոխությունները դանդաղ են եւ չկարողանան ապահովել, ապա տնտեսության մեջ բավականին լուրջ դիսբալանս կառաջանա, որը որ լուրջ հետևանքների կարող է հանգեցնել։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։ Ռուսաստանի դեմ պատժամիջոցների եւ Հայաստանի վրա դրանց հնարավոր ազդեցության մասին զրուցում էինք Ամբերտ հետազոտական կենտրոնի փորձագետ տնտեսագիտության տեխնացու Հայկ Բեջանյանի հետ։ We'll be right back.